Ha, duke përmerkasnek, duke vërgjaj të shatavaksi që kësë kamë, vë kamë e dzirë shatavaksi që. Në më në për izvon të në gohar në asu, në isha në në më kjo. Në kërë në më në rrasë. Në më në më në më vajantësve në kënkë, burur kolekcijve jetë më jasin. Ancët në kam gënatëllin kara e të në shenkë, u të në kënë në kënë hamar në në vërëzë në kënë, jashtë të kërë në në më kënë, burur në të të aveli kare vë. Ասում եք դուք գոնե տեղականի հետ խոսանք եք ով կարավարիչի փոխարինով է մեր Նիկոլ Փաշինյանը ասում եմ մենք մեկին համար չեն կարող ձեզ տարանում ասեք որ դուք մենք մեզ համար չունեն լավ եթե իրենք համար չունեն ասեք իր կարավարությունում վթար արինում բանալինում իրանք ո՞նց են դրանք հաղորդում իրանք տեղակալներին բաց վերևները դա հետաքրքիր է ու հիմա մենք նույն վայրնատ նայենք առակագիրը ճիշտ ասեմ որ ասում եմ թե ստայլը դեռ չի շարժվում հիմա մենք անտակ մեր տեղում դոփում ենք մեզ ոչ մեկ լսող չկա մեր աշխատավարների արդյունք ես ինքս սոցիալապես անապահով եմ ոչ մի հնարավորություն չունեմ չեմ կարողանում աշխատավարձը ստանալ ինչի համար ես մեղավոր եմ չգիտեմ Պարզապես մենք խնդրում ենք իրանց գոնը, որ ասենք, տեսեք հիմա նայինը կարողացավ, չէ՞, մտնի վարչապետի մոտ իրենց անհանգստացրու հարցերի համար հարցը ստան մեր վարչապետի։ Բայց մենք չենք կարողանում, գոնը մի երկու հոգի մտնի իրեն մոտ, այդ հարցը տեսնենք ոնց է լուծվում մեր աշխատավարձին։ Ձեր կարող։ Եթե չկան հիմա ինչ Ու այն չգիտեմ, մենք էլ չգիտենք, ուղղակի սենց չես կարող դու թողես այդ փողը իրանց, միլիոնից ավելի ես ունեմ աշխատավարձ, լավ ես ոնց նվիրեմ իրանց, անհույստ այսին պայքարում եք, չգիտեմ, վճարոնակ էլ չեն, որ գոնի մի հատ փաստաբան վարձեինք, չգիտեմ, ընկնենք էլի դարու դատարանի դռները, գոնի կարողանանք մի բան անենք, դրանելի վիճակի չէ, բայց ինչի համար Ինչի համար, որն ամեր մեղքը։ Հիմա ոստիկանների համար ուրիշ հիմնարկե կարում։ Հա, Ազատյանի ֆաբրիկանը կարում կանակերը։ Իսկ դուք հիմա ունեք աշխատանք կամ թաշխատանք։ Չէ, ես տարիք ունենի աշխատանք։ Իսկ երիտասարդներին չէ տանե աշխատանք, մեզ ո՞րտեղ տանանք։ Իսկ ճիշտ է, որ ձեզ գումարը պետք է հատկացնեին գույքի վաճառքի գումարը։ Հա, ճիշտ է, դա մենք սկզբից մի 20 հոգով տվին դատարան, դատարանը վճիռկայացրեց, որ գույքը վաճառեք, մարդկանց աշխատավարձները վճարեք, բայց այնտեղ գույք չկա, բոլորը գնահատված է շատ թանկ, բայց հին կարի մեքենաներ են, ցեցոտված կտորներ են, մենք ես գիտեմ, ես եմ անձապետ, ամբողջ ֆաբրիկա եղածը հանձնել կահանարջի գույքի։ Այնտեղ ապրանք չկա, որ մենք հույս դնենք, որ գիտեք պիտի վաճառվի մեզ փոխտան։ Իսկ ցե արդեն նախորդ վաճառված ապրանք։ Չէ, չէ, չէ։ Անցածորները կառավարչին հանդիպեցին, կահակին խոսացին, ոչ մի օգուտ։ Մենք էլ ենք շնորհակալ, որ լսեցիք։ Պետական հիմնակ հայտել են, տվել են մասնավորներ։